Դե չէ։ Ինչքան է կարողությունը։ 144։ Մի քիչ բնակավայրից կտրված է, հա։ 2,5 կիլոմետր, Չէ, մյուս կողմից էլ է։ Տարածք քաղաքի մեջ չեն, էլի, սենց տարածքեր։ Ինչքան բնակչություն կա իրականացնում։ Իսկ քանի կիլոմետր է։ Քանի կիլոմետր է իրականացնում։ 2 կիլոմետր։ Այսինքն Հերվախան գյուղի մանկապարտեզ, ինչքան քաղաքից է հեռու, այնքան էլ գյուղ, լավ, վատ մոդել չի։ Վատ մոդել չի։ Հենց այդ հաշվարկով։ Էս շատ կարևոր բան է, որ մենք ասենք մանկապարտեզ, շատ հստակ լինի, թե ինչ նկատի ունենք։ Որ ասենք սպորտ դահլիճ, շատ հստակ կլինի, թե ինչ նկատի ունենք, որովհետև ասենք հիմա դժվար ենք գալիս այս կետին, որովհետև գրում ենք մի տեղ թե մենք մանկապարտեզը մի բան է, ուրիշ տեղ ուրիշ բան է, մի տեղ սպորտ դահլիճը մի բան է, այն մյուս տեղը մի բան է։ Այսինքն ստամպ պետք է արի, որ Ու եթե նկատեցիք, օրինակ Վանաձորի մանկապարտեզը, գրում է նույն Այո, այդպես է։ Ասում հենց հայր սա մոդուլային կապ չունի, էլի ստանդարտը նույնն է։ Սա ամբողջությամբ կառավարության։ Այո։ Տեսեք, ինչ լավ վիտրաժ է, շատ սիրուն բան։ Մտածողության ձևավորող սենց նրբությունների վրա է, երեխեքի աշխարհընկալումը ձևավորում։ Ոչ մի երկրաշարժի դեպքում չի։ Այդ էլ չեմ ասում ամենակարևոր բան, մանավանդ ոչ մի երկրաշարժի դեպքում չի։ Ինքը Այսինքն մաքսիմալ Այո, բալային դեֆորմացվի, ճաքի, կարող բան լինի, բայց երբեք չի։ Էս այդ այստեղ դեռ պիտի անենք, էս բանը։ Էս բետոնը արված է, օդածածկն դեռ դրված է, հեսա որ շինարարությունը դուրս գա, Բայց հիմա իրատեսորեն երկշաբթի աշխատելու է։ Շաբթի օրվան սկսում։ Այսինքն աշխատելու է։ Երկշաբթի օրվան գալու աշխատելու է, երևի 3-4-ին սկսել։ Ես պարոն վարչապետ։ Ընդ կանգնեք, չթրջվեք։ Ունեք երեխա մանկապարտեզի տարիքի։ Փառք Աստծո։ Հա վերջ ակնհայտ է, որ լավն է, էլի։ Հիմա նայել ես ենթադրում եմ, որ համայնքի բյուջեի մեջ արդեն պահպանման ծախսեր եւ այլն արդեն ամեն տարի պետք է պլանավորել, ճիշտ է։